Բարև սիրելիներս, լուսինը անցնում է կշարք նշան, հոկտեմբերի 13-ին, 12-ի գիշերը, ժամը 04:32 րոպեից մինչև հոկտեմբերի 15-ը, ժամը 15:08 րոպե։ Լուսինը, երբ գտնվում է կշարք նշանում, դա հարստության, գեղեցկության, սիրո և Վեներայի տունն է։ Այս օրերին ձեզ հաջողություն կբերի ձեր հավասարակշռվածությունը։ Ցանկություն կունենաք լինել շքեղ և էլիտար։ Արդարության պետք է հասնել ոչ թե ուժի միջոցով, այլ լավ դիվանագիտությամբ։ Նոր ծանոթություններ բարենպաստ չէ։ Բարենպաստ շրջանը իրավաբանների, իրավապահների, քաղաքական գործիչների, հոգեբանների, հասարակական աշխատանքով զբաղվողների համար։ Նաև բարենպաստ է կանացի գեղեցկության ոլորտում աշխատողների համար։ Այս ժամանակահատվածում ծաղկում են գեղեցկության սրահները, շքեղ հագուստի և կոսմետիկայի վաճառքները։ Հիանալի կլինի, եթե այցելեք Վարսահարդարի մոտ նոր սանրվածքի և նոր կտրվածքի համար։ Ովքեր ունեն տոնակատարություններ, նորաձևության ցուցահանդեսներ, ներկայացումներ ապա հաջողությամբ կավարտվի։ Ինչպես նաև այս շրջանը բարենպաստ է մերսման մասնագետների, լուսանկարիչների և արվեստագետների համար։ Այս քանի օրերը ձեզ կբերեն ֆինանսական հաջողություններ, արժեքավոր պայմանավորվածություններ։ Կարող եք այս երկու օրը գնումներ կատարել, դրանք շատ երկար կօգտագործեք։ Ովքեր սիրում են յուրահատուկ և բացառիկ իրեր, օրինակ կոլեկցիայի համար, ապա այս օրերը հիանալի են դրա համար։ Համենայն դեպս այս օրերը շատ գայթակղիչ են, չափազանց թանկարժեք իրեր գնելու համար։ Հիանալի ժամանակաշրջան է, որպեսզի գեղեցիկ և շքեղ իրեր գնեք տան համար։ Կահույք, գեղեցիկ արվեստի գործեր, հնաոճ իրեր, ինչպես նաև հագուստ և օծանելիք։ Ներդաշնակ և պարս սիրո օրեր են։ Ոմանք հիմք կդնեն ամուսնական կյանքի, կնշանվեն կամ ամուսնության առաջարկ կանեն կամ կստանան։ Այս երկու օրը հիանալի է ամուսնության համար։ Այսօր հետևեք ձեր բոլոր խոսքերին, քանի որ շատ կարևոր է, թե ինչպես եք արտահայտվում։ Եթե ցանկանում եք որևէ տպավորություն թողնել կամ ձեր սիրելին ձեր մասին ավելին իմանա կամ սկսի ձեզ ճանաչել, ապա այս քանի օրը կարող եք ծաղիկներ կամ նվերներ անել։ Ծաղիկները կարևոր չէ կգնեք, թե կքաղեք դաշտից, քանի որ կապ ունի միայն ցանկությունը, որ ձեր սիրելիներին երջանիկ տեսնեք։ Բարենպաստ չէ ալկոհոլի չարաշահման, գրեհիկության համար, կոպտությունն ու շտապողականությունը կարող են փչացնել ամեն ինչ։ Պետք է լինել պարզ, հարաբերություններում մաքուր, նրբագեղ, ներդաշնակ և համբերատար։ Երեխաներն այս օրերին ավելի խաղաղ են, տրամադրված են լինում շատ շփվելու, ձգտում են լինել իշխող, իսկ արդարության զգացումը իրենց ներքաշում է վեճերի մեջ։ Օգնեք նրանց գտնել արդար լուծում, սովորեցրեք նրանց չափավորություն և զսպվածություն։ Երեխայի հետ փոխշահավետ պայմանագիր կնքեք, թողեք թող իրեն դիմահարդարի, եթե ցանկանում է, իհարկե միայն աղջիկներին։ Եթե կարծում եք, որ ավելորդ քաշուն եք, ապա ճիշտ ժամանակն է սկսել դրանք կորցնել։ Այս երկու օրը շատ շարժվեք, ֆիզիկական շատ աշխատանքներ կատարեք, զբաղվեք սպորտով այնքան, մինչև քրտնարտադրություն լինի, և շատ առատ։ Երբ լուսինը կշրկ նշանում է, ապա կտրված մազերը շատ ուշ են աճում, բայց նրանց կառուցվածքը չի փոխվում։ Շատ բարենպաստ օրեր են կոսմետիկ պրոցեդուրաների համար, բոլոր տեսակի մաշկի խնամքի համար։ Շրջապատեք ձեզ գեղեցկությամբ և հարմարավետությամբ։ Այս երկու օրը կարող եք համեստ դիմահարդարում անել և կրել նուրբ երանգներով զգեստ։ Կշերք կանայք կարող են դժգոհել իրենց արտաքինից, բայց հավատացեք, դա միայն ձեր կարծիքն է։ Խոյերի և խեցգետինների մոտ կարող են առաջանալ ալերգիկ ռեակցիաներ։ Ցուլերը, կույսերը և այծեղջյուրները կարող են մաքրել մաշկը, դիմակներ և կոմպրեսներ դնել։ Խեցգետինները և կարիճները կարող են գոլորշու լոգանք ընդունել բուսական բույրերով։ Բարենպաստ դեմքի և պարանոցի պլաստիկ վիրահատությունները, ինչպես նաև քթի, ականջների, կզակի ձևի շտկման, մազերի, ֆոլիկուլների փոխպատվաստման, ինչպես նաև վնասված հոնքերի և թարթիչների վերականգնումը։ Ովքեր սիրում են դարչինի և մանդարինի բույրերով օծանելիքները, ապա կարող եք գնել այս շրջանում։ Կարող եք մարզումներ անել աչքերի շուրջ, վարժություններ անել ողնաշարի ճկունության համար, ինչպես նաև ամբողջ մարմնի մերսում։ Մաշկը այս օրերին կընդունի բոլոր օգտակար նյութերը, որոնք եթերային յուղերից պատրաստված կլինեն։ Եթե դուք ինքներդ եք որևէ բաներ պատրաստում ձեր դեմքի համար, ապա լավ կլինի ավելացնեք մի փոքր եթերային յուղ։
Աչքերի մարզումներ կարող եք անել անգամ, եթե նայեք հաճախ երկնքին։ Եվ իհարկե առողջությունը, ուշադրություն դարձրեք ձեր երիկամներին, միզածորանին, միզապարկին, երակներին, մաշկին, ենթաստամոքսային գեղձին, ինսուլինին և գլուկագոնի մակարդակին։ Վիրահատություններ աճող լուսնի ժամանակ չի թույլատրվում, իսկ նաև լիալուսնի ժամանակ չի թույլատրվում, միայն նվազող լուսնի ժամանակ է թույլատրվում։ Իսկ այգեգործության համար ես կտեղադրեմ առանձին սոփշստվաբաժնում կամ Facebook-ում և Instagram-ում։ Լավ եղեք։